Ողջույն բոլորին, Arena Live-ն է շանթի եթերում, այսօր այստեղ ելույթ ունենան ձեր սիրած երգիչները, իսկ նրանց միավորել է Գիսանե Պալյանը, եւ այսպես Գիսանե Պալյան հեղինակային լայվ մեր Arena-յում։ Կրկին համար բարձ երկնքից ինձ եմ բաժանում այս երկնային շղթաներ մեղք ու հատուցում ես շարբախտի ստրուկն եմ խելակ
սերը քաղաքի ինձ տանում են քեզանից լուր դեմքերն անցորդների հայացքն են անցյալի ես այսօր քո աչքերում կարդացի մի նոր գարում լրություն է խոսքը իմ խոստովանություն Ինձ համար միակ ուղի քո լույսն է այս մթում Երբ ասենք ես կտեսնեմ աչքերում քո խենթություն Լռություն է խոսքը քո խոստովանություն Վաճառում ենք կահույքով, ամեն ինչով Առնում եմ Գուցե նայեք Սա մեր հյուրասենյակն է Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք Առնում եմ Սա մեր ննջասենյակն է Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք Առնում եմ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը Ինչ Սալիկները կերամամառացի են Հանել ենք հետներս ենք տանեմ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել Սա էլ կերամամարացին, վայելեք Առնում եմ, առնում եմ, առնում եմ Առնում եմ
դու անձրև էր, որ եկար, անձանոթ էր վից ես, օգնել է ամենից, ինչ մոտ էր նու, երկինքն էր անպամած, ու հույսով լծված ես, սպասում է անձրևին, քո Երկանքից, ինքո աչքերում
Как нацир езри, Երկնքի ես օգնել էի ամենից, ինչ իմն եմ դու, կանգնած էիր եզրի, Երկնքի ես սպասում էի անձրևի քո։ Բրավո։ Մերսի։
այս մի ապաղաղ օրերից օգնած սլանում եմ ես քո ճամփով անդաց կդառնամ ես քո հայացքը որ տեսնեմ հեռու կվերցնեմ ես քո անունը որ ապրեմ վար երազներով հույսերով ամար մերք ես կործնելով գտնելու համար կերքեմ քո երկը որ քեզ հասնեմ երբ մռայլված երկինքը քեզ տանի նայիր քո անցյալին ես եմ այնտեղ քո զարկերակը ես քո երկն է վերջին վերկն է վերջին ցավն ու կրակը դեպի ես կապրեմ քանի դեռ դու հիշում ես ինձ կողնարշալ ույսի անուրջներ բերեց ետ վերադարձի կամուրջներ նայրեց կդառնամ ես քո հայացքը որ տեսնեմ հեռու ընդամենը մի պատրանք էր սերը մեր թող մեզ հետ հանգչեն արևներ մեր մայրամուտի հետ հանգչեն անհետ կդառնամ քո ստվերը որ չկործնեմ երբ դու այց ինձ գաս ու ինձ ասես նայիր քո անցյալին ես եմ այնտեղ քո զարկերակը ես քո երկն է վերջին, երկն է վերջին, ցավն ու կրակը, եվ ես կապրեմ, քանի դեռ դու հիշում ես ինձ, երկն է վերջին, վերկն է վերջին, ցավն ու կրակը, եվ ես կապրեմ. Սանե Պալյան, կրկին ունենք հնարավորություն քեզ հետ զրուցելու, շատ հետաքրքիր անձնավորություն, շատ հետաքրքիր երգահան, կոմպոզիտոր, տաղանդավոր մարդ։ Գիսանե, այստեղ ես ունեմ մեր սցենարիստի քո մասին պեղած նյութերը, կարելի ասել, այնինչ որ քո մասին ասում են, այնինչ ինքդ քո մասին ասում ես, օրինակ դու ինչ-որ միտեղ ասել ես մի քանի անգամ, որ մեր երաժիշտները ոչինչով չեն զիջում արտերկրի երաժիշտներին։ Ինչի վրա հիմնվելով ես դա ասում, թե ուղղակի ինչ-որ մեկին ոնց ուզեցել ես կոմպլիմենտ անես ու սա ելել է ջրի երես։ Չէ, իհարկե կոմպլիմենտ չի, նախ բարև ձեզ։ Բարև, բարև։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք, եկել եք։ Չէ, կոմպլիմենտ չի, ես ընդհանրապես անկեղծ ասած աշխատում եմ երբևիցե չստել, եթե ինչ-որ բան դուրս չի գալիս, բայց դիմացին ասելիս դա կվիրավորեմ կամ կնեղացնեմ, պարզապես լռում եմ։ Սա կոմպլիմենտ չի, իսկապես շատ տաղանդավոր, լավ դե դու էլ գիտես, լավ երաժիշտներ ունենք, Գարիկ։ Լավ երաժիշտներ ունենք, Գարիկ։ Չէ, բան չասացի, ես գիտեմ, պարզապես իմանալ կոնկրետ ինչ որ միտեղ, ինչ որ մի դեպք կամ ինչ որ մի բան ես տեսել, որ դու հասկացել ես, որ իրոք այդպիսի բան կա, թե ընդհանուր տպավորությունը, թե դեր երկիր չկա չլինի այդպիսի երաժիշտ, կարելի ասել։ Իհարկե ամենտեղ լավ երաժիշտներ կան, պարզապես
այն փաստը, որ մենք շփվում ենք երաժիշտների հետ, եւ մենք երևի օբյեկտիվորեն հենց ներսից կարող ենք դատել. Այսինքն ներողություն եւ դա ապացուցում է այն, որ շատ երաժիշտներ այստեղից մեկնելով արտասահման շատ մեծ հաջողությունների են հասնում եւ հետո վերադառնալով մարդիկ սկսում են հասկանալ, որ այդ երաժիշտը այստեղից էր, Հայաստանից էր։ Գիտես ճիշտ բան ես ասում, ուղղակի հիմա ինչ ես կարծում։ Այսպեսի տենդենս կա նկատում երիտասարդների մոտ, որ բոլորը աշխատում են դրսի վրա, տենց հասկացողություն կա, չէ՞, որ դե մենք աշխատում ենք դրսի վրա, բան։ Ու բոլորը փորձում են երկեն անգլերեն կամ անել մաքսիմալ նենց բաներ, որոնք անում են իրենց սիրած երաժիշտները MTV-ով կամ տարբեր տեղեր, որոնք լսում են։ Հնարավորություն կտա դա նրանց ինչ որ մի ձև աշխարհում իրենց տեղը գտնելու։ Դե անհերքելի է, որ ժամանակակից երաժշտության երկերի երկերով զբաղվողները անպայման պետք է հետևեն երաժշտական տենդենցներին միջազգային համաշխարհային։ Եվ բոլորը կարծում եմ, որ աշխատում են հետևել։ Այ հարցի երկրորդ մասը մի փոքր հարցական է, որովհետև օրինակի համար ինչ որ կուրք ունեցած, ինչ որ մի հատ երաժիշտ, օրինակի համար կուրք ասի է, հա՞։ Մի գուցե աշխատում են նմանեցնել իրենց երկերը եւ այլն, բայց պետք է մենք հասկանանք, որ ամբողջ աշխարհը փորձում է նմանեցնել օրինակի համար համաշխարհային ինչ որ top աստղ, օրինակ Սիային։ Ահա։ Եվ դժվար կլինի այդ ամբողջության մեջ առանձնանալ ինչ որ բանով։ Այստեղ մենք պետք է անպայման չմոռանանք, որ մենք ունենք մերը, սեփականը, որը որ միանշանակ տարբերվում է։ Իսկ այդ մեր սեփականը։ Եվ մերը մի գուցե զուլել այն համաշխարհային տենդենցներին, մի գուցե։ Միգուցե, երևի դա հենց կարող է հենց դա բանալին է, որ կարող են նոր դռներ բացել երևի մեր երաժիշտների առաջ։ Կարծում եմ, որ հենց դա է բանալին։ Շատ լավ։ Դու կարծում ես նաև, ես գիտեմ դու ինչեր ես կարծում, դու կարող ես հիշում, բայց դու կարծում ես, որ ձեր երաժշտությունը սիրում են մեծամասամբ երիտասարդները։ Ինչ է դա կապված։ Այո, մեր երաժշտությունը սիրում են մեծամասամբ երիտասարդները, բայց մեր խմբի MP-ի երկերը, ես կուզենայի ուղակի մի փոքր ակնարկ, թե ինչ եմ դնում երիտասարդ բառի իմաստի մեջ։ Բոլոր այն մարդիկ առանց տարիքային սահմանափակումների, ովքեր իրենց երիտասարդ են համարում եւ զգում։ Այդ այսինքն տարիքային սահմանափակում չտվեցիր, ավելի շատ բնավորության խառնվածքի երևի ինչ որ բնութագիր։ Այո, միգուցե մտածելակերպի, միգուցե նաեւ բնավորության։ Բայց ձեր համերգներին դու նկատում ես, որ տարիքային սահմանափակում չկա։ Մեր համերգներին մենք բազմիցս նկատել ենք, որ փոքր երեխաներից սկսած մինչև օրինակ ես հիշում եմ Սունդուկյան թատրոնում ինչ որ որևիցե մենահամերգի ժամանակ չեմ հիշում, որներ առաջին շարքում այդ մեծ դինամիկների, սրանից մի քիչ շատ այդ մեծ դինամիկներ էին, նստած էին առաջին շարքում տատիկ ու պապիկ, բայց կոնկրետ տատիկ ու պապիկ մեծ։ Ու մենք դեռ չենք սկսել նվագել, ճիշտն ասած, հենց այդ պարտալի դիմաց էին նստած։ Կարող է որովհետեւ անհանգստացա, ասենց ամբողջ այդ համերգի ընթացքում անհանգիստ է, ասում եմ, համար տես ուղիղ դինամիկների տակ նստել են, այս մարդիկ ված չզգան, բայց պատկերացրու, որ ամբողջ ընթացքում նստած մնացին, այսինքն իրենց դուր էր գալիս։ Այդ ձեր երգերը հայերեն լեզվով են եւ շատ բավականին գրագետ գրված երգեր են խորի իմաստով։ Ինքս գիտեմ, որ դու ռուսական կրթություն ունես, ռուսախոս ես կարելի ասել, բայց դու գրում ես այդ բառերը։ Ո՞վ է քեզ օգնում, Google-ը։ Իհարկե ոչ, երբ որ սկսեցի գրել, Google-ը դեռ գոյություն չուներ երևի, որտեղ դա շուտվանից էր։ Չէ, ուղղակի ես դպրոցում լավ եմ սովորել։ Այսինքն այդ բոլոր հայերեն բառերը, որ քո երկի մեջ կա, դու գիտես։ Այո, ես գիտեմ, ես կուզնայի նաև նշել, որ աշխատում եմ տենց շատ խոճուճ բառեր չօգտագործել, որոնք որ երբևիցե մարդ չի լսել, բայց հայերեն բառ է, որովհետև անբնական է, բավականին շատ են։ Եթե հանկարծ ինչ-որ դարձվածք եմ օգտագործում կամ ինչ-որ խոսքեր, որոնք որ կասկածում եմ, իմ մայրիկը շատ լավ հայերենի մասնագետ է, ոչ մասնագիտությամբ, այլ ուղղակի շատ լավ է տիրապետում եւ շատ հաճախ իրեն դիմում եմ, որպեսզի ինքը օգնի։ Դու ձեր երաժշտությունը երբևէ փորձել ես դիտարկել որպես նաև եկամտի աղբյուր, որպես նաև շուկայում դիրք ունեցող ինչ-որ մի բան։
որը պետք է իրեն արթացնի նաև ֆինանսական տեսանկյունից։ Չէ, ես չեմ փորձել դա անել, բայց այդպես եղել է։ Զուտ կոմերցիոն տեսանկյունից իհարկե մեր երաշխիությունը նաև եկամտաբեր է մեզ համար, բայց առաջնայինը դա չէ։ Առաջնայինը ստեղծելն է այն երաշխիությունը, որը որ դու զգում ես, որ դու ուզում ես գրել, որը որ դու վերապրել ես։ Հիմա այնպես չի, որ բոլոր երկերը ես վերապրել եմ, օրինակ Որոգայթի սահմանումը կամ սահմանինը չեմ եղել սահմանում, այնպես չի որ, բայց ցանկացած դերասան նույնպես, երբ որ խաղում է իր դերը, պարտադիր չի որ ինքը այդ դերը կյանքում, հա, ինքը ասենք իրեն դնում է այդ դերի մեջ, պատկերացնում է, ինչ որ մի քանի օր, եթե ինչ որ նեգատիվ դերա ընկնումա դեպրեսիայի մեջ, կողքիները թե դա չեն խոսում, բայց դու փորձում ես հասկանես, որ դու քեզ դնում ես այդ դերի մեջ, մի խոսքով քեզ գողականի տեղ ես դնում, հետո սահմանապահի տեղ ես դնում, հետո ինչ-որ կորցրած սեր ունեցողի տեղ ես դնում, չգիտեմ, հետո երեխայի տեղ ես դնում, մի խոսքով տենց, ակին հետաքրքիր շրջապատին, մասնարարպես իմ ընտանիքին։ Շատ լավ։ Էմպիրայում հիմնականում քո գործունեությունը որպես երգահան, ու ինքը շատ մոտ է դասական ռոքին հարիր վիճակի, բայց Էմպիրայից դուրս դու շատ էքսպերիմենտներ ես անում երաժշտության հետ, պոպ երաժշտություն, որտեղ տարբեր մասնակիցների համար, օրինակ, որ մենք ճանաչում ենք, գրել ես երգեր, ամեն մեկին նոր մոտեցում ես ցույց տվել։ Շարունակում ես հիմա այդպես։ Ավելի շատ եմ անում, քան երևի թե հնչել է։ Հիմա հիմնականում ցավոք սրտի անում եմ, գրում եմ երգեր երգիչների համար, որոնց երգերը այստեղ չեն հնչում։ Որտեղ են հնչում։ Մենք ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց այն չէ, այն որ հասկացար։ Հասկացանք։ Հա, այդ չեմ գրում։ Այդ իմ սկզբունքն է, դա չեմ անում։ Ոչ թե վատ կամ լավ, ուղղակի դա չեմ անում։ Իսկ էքսպերիմենտների միշտ պատրաստ եմ, պարզապես մի հատ էլ մեծ հարց է արվեստագետի համար, դու էլ ինքդ գիտես, մենք շատ ենք քո հետ խոսել դրա մասին։ Արդյոք այդ էքսպերիմենտը միշտ ռիսկ է իրանից ներկայացնում, և ռիսկն էլ դա 50-50 է լավագույն դեպքում, այսինքն միշտ կա այն 50-ը, որ կտապալվի էքսպերիմենտը, և պետք է պատրաստ լինել։ Համենայնդեպս աշխատում եմ հետևել նոր տենդենցների և նոր բաներ անել, և ես կարծում եմ մենք այսօր այդ էքսպերիմենտներից մեկը կլսենք։ Եթե խոսքը Նարեի երգի մասին է, ես ինքս լսել եմ, նորություններ, երբ որ հասկացա, որ դա Գիսանե Պալյանի գրած երգն է, որովհետև իրոք սաունդի մասով նոր ձեռագիր կա երևի զարգացող։ Լսենք, թող բոլորն լսեն, պրեմիերա։ Պրեմիերա։ Պրեմիերա, շատ լավ։ Նարեն, եկեք հրավիրենք, Գիսանե, շարունակենք։
Este slume miția țac, ar
Na tsokh mi kamut luse Ay kapele vurtsum dartsyal Sirt khoim sirtin ante Oh,
Աչքերիս մեջ էլ գաղտիկ չկա Ես այսօր իմ սիրտն եմ քեզ բացում Աստղերի լույսերով եկա Սանե Պալյանեի շարունակենք զրուցել, ի՞նչ է զգում, երբ որ տեսնում ես այսքան տաղանդավոր երիտասարդները հերթով բարձրանում ու երգում են քո երգերը։ Դե առաջին հերթին շատ հաճելի է այն փաստը եւ գիտես ոնց պատկերացրել ես այս օրը երբևէ սկսած այն օրվանից, որ դու սկսել ես գրել։ Անպայման։ Մի օր Անպայման։ Երազանք եղել է քո համար, թե ինքը սպասելի բան է եղել։ Չէ, ինքը եղել է երազանք, բայց ինձ թվում է, որ մի հատ ասենց ուզում եմ խորհուրդ տամ բոլոր նրանց, ովքեր ինչ որ երազանքներ ունեն։ Անպայման պետք է ուժեղ երազես, այսինքն պատկերացնես, օրինակ ես ամեն անգամ, երբ որ նստում եի դաշնամուրի մոտ ու ինչ որ երգ էի գրում, անգամ դպրոցական տարիքում Լուրջ եմ ասում, ես պատկերացնում եի, որ կողքը այսքան լիքը մարդ նստած է, վերջում ես երգեցի, գրեցի, հետո վերեմ կենում, ինձ ծափահարում են, ու այդ վիզուալացնում էի։ Ես հարցեր տալիս էի, կա ես։ Չէ, իհարկե, չէ։ Ուզում եմ ասեմ, վիզուալացնում էի, այսինքն ես անդադ պատկերացնում էի, ու երբ որ պատկերացնում ես, ես վստահ եմ, որ Բայց հիմա, որ ես կամ, դա նշանակում է, երազանքդ մի քիչ ավելին է կատարվել, քան երազում էիր։ Այդ աստիճանի չէի կարա երազեի գար։ Չգիտեր։ Բայց որ իմանայիր,
Ja, որ հիմա նայա։ Այդտեղ ցկենք էլ ինձ եթե կար, դերասանքի մեջ։ Դե, ինչ որ մեկը կար, բայց չեմ հիշում, դու է։ Խավար է։ Բայց իրականում ուզում եմ ասեմ, որ շատ հաճելի է այն երկերը, որոնք որ հատուկ են գրված կամ այն երկերը, որոնք հիմա Merix Factory մասնակիցներից կատարում են, բայց իրենց համար գրված չի եղել։ Ես տեսնում եմ, ինչ սիրով են երգում ու զգալով են երգում ու մի տեսակ շատ հաճելի է, անկեղծ շատ հաճելի։ Իսկ եղել է, երբ որ երգ գրես ինչ-որ մեկի համար, այդ երգը 10 իրեն, ինքը երգի ու փոշմանես, ուզենաս հետ վերցնես կամ… Չէ, չեմ հիշում ճիշտ ասած։ Կարո՞ղ ես անունը չտալ, բայց եթե եղելա որ… Չէ, չեմ հիշում, որովհետև անկեղծ ասեմ, ոչ թե մեծամտությունից է կամ ինչից է, ես ամեն մարդու համար երգ չեմ գրել եւ չեմ գրում, ոչ թե լավն է կամ վատն է այդ իմաստով, այլ ոնց որ աուրան պետք է քո ու այդ մարդում համար գրում ես, պետք է համապատասխանի որոշակի առումով, այսինքն դու պետք է հասկանաս, որ քո գրածը ինքը կկատարի։ Շատ մրցույթներին են քո երկերը երկու մասնակիցներ, ում համար նախատեսված չի եղել այդ երկրի սկզբանը։ Եղելա, որ այսինքն զգաս, այսինքն փակ ես դեմ կտասես։ Տենց եղելա, հա։ Տենց եղելա, որ այն չի եղել, ինչ որ ես պատկերացրել եմ։ Բայց միևնույն է, ես… Իսկ ով ա եղել։ Հիմա չեմ հիշի, անկեղծ չեմ հիշում։ Ամսի քանիսին, լավ ասա։ Բայց մի հատ բան ասեմ, ես ուզում եմ դիմեմ ընդհանրապես հանդիսատեսին, թե մեր այսօրվա այստեղի գտնվող, թե հեռուստադիտողին, մեծ ցավ եմ ապրում, երբ որ հանդիսատեսը գնում է համերգին ու անկախ ելույթից, այդ մասնակիցը ոնց երգեց, լավ, վատ կամ մի քիչ լավ, մի քիչ վատ եւ այլն, ու չի ծափահարում։ Այ իմ համար այդ, գիտես ոնց է, եթե ապտակեին այդ պահին, ավելի լավ կլինի։ Ավելի լավ կլինի։ Գոնե կշարժվեն մի քիչ։ Լուրջ եմ ասում, այսինքն մարդ, որը որ իր կամքով եկել է համերգին, երբ որ մենք նստած ենք բեմի այն կողմում, մենք վստահ ասում եմ ձեզ, դուք չեք պատկերացնում, թե այս կողմում համերգի մասնակիցները, երգիչները կամ, չգիտեմ, պարողները կապ չունի, ինչպեսի ապրումներ են ունենում։ Այսինքն մի երկու ամիս պատրաստում են, որ այդ մեկ երգը պետք է երգեն։ Հետո գնալով սկսում են վատ քնել, մոտիկանում է այդ օրը համերգի, վերջին շաբաթը ավելի շատ մեկ ես գնում են ձայնը կտրվում է։ Ու այդ օրը դուրս են գալիս այնց վատ են երգում, չեն ծափալ։ Չէ, վերջին գիշերը վատ են քնում, առավոտը երեգություն սկսում են վատ գալ, ավելի վատ գալ։ Վերջը գալիս են այդ վերջի վարկյանները կուլիսներում կանգնած ձեռները դողում է, անհանգիստ վիճակ է եւ այն հանդիսատեսը չի հասկանում դա, այսինքն այսինքն հա, այսինքն բայց կարող է հանդիսատեսը լապես մի շաբաթ մտածում է ոնց պետք է ծափարի, լարվում է, այդ օրը չի քնում, այս վաղը պետք է ծափարեմ ու գալիս է այտենց հոգնած։ Բայց ուզում եմ ասել, որ անկախ նրանից լավ երգեց այդ երգիչը, վատ երգեց, ամեն ինչ անում էր, որ լավ, վստահ եմ ստացվեր ու ընդամենը մի քանի հատ այս ծափարումները, այդ շարժումները ափսոս չի։ Համաձայն եմ։ Այդ մարդուն, հավատացեք։ Իրոք հավատում եմ եւ համաձայն եմ քեզ հետ։ Ինքս ժամանակ տեսնում եմ երկիչների, ովքեր ավարտում են իրենց գործ ու չեն ստանում այդ ծափարությունները, երբեմն իրենց պատճառով, երբեմն հանդիսատեսի пассивության պատճառով, բայց այդ ձևավորված մտնոլորտը շատ է փչանում։ Հենց այդ պահին արդեն չվերականգնվող ինչ-որ մի բան է լինում հանդիսատեսի ու երկչի միջեւ։ Այսինքն եթե չեք հավանում այդ երկչին, մի գնացեք իր համերգին։ Բայց եթե գնացեք, թող ոչ մի չլինի այդ համերգին։ Հաստատ։ Գնահատել է պետք։ Դե լավ, ասենք վատ արեց։ Հիմա ուզվում էր վատ երգել։ Մարդ է, էլի դե ինչ անենք։ Մարդ է երգել։ Գիսանը, այսքան երգեր ես գրել։ Երևի, չգիտեմ, որ հաշվես, երևի մոտ 200 երգ գրած կնես։ Ու 100-ից ավել, լավ, այսպես ասեմ։ Կարելի է փոքր ակնարկանեմ, նոր շարունակես։ Երգերը աշնան են հաշվում, այդպես ուզում ասեմ։ Չէ, այդ չեմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, որ մի անգամ ցենց ասացի վերաբերյալ էլի, մի հատ ցենց պատմություն եղավ։ Դպրոցական տարիքում գրում էի երգեր։ Ու դա ցույց է տալիս բնականաբար երգում էի մարիկիս, բարիկիս եւ այլն։ Ու մի անգամ papay-ս ասացի, գիտես, այսքան երգ եմ գրել բաման, ինքը ասեց՝ «Լուսյոմ, ո՞ պետք որ այդքան երգ գրես»։ Մի հատ գրի, բայց այնտենց երգ գրի, որ բոլորը երգեն, մի հատ, պետք չէ այդքան շատ։ Հիմա բոլոր ստեղծագործողներին եմ ասում՝ մի կենտրոնացեք քանակի վրա, մի հատ գրեք, որովհետև այնքան երգեր կան, որ այնքան ստեղծագործողներ կամ երգիչներ, որոնք ամբողջ աշխարհում հայտնի են դարձել մի երգով։ Համաձայն։ Բայց դա իրենց բավական է եղել, բայց այնքան կորսում են, ես 300 հատ երգ եմ գրել, 1600 հատ երգ եմ գրել, ամարդ ո՞մ է պետք, որ այդքան երգ եք գրել։ Համաձայն եմ, կարծես ես չեմ հաշվել, քանի հատ երգ եմ գրել, անկեղծ ասած, ու ինձ չի հետաքրքրում։ Բայց շատ ես գրել,
Արի քանակությամբ չասել։ Բավականին գրել ես, այնքան որ մի օր նստես ու հասկանաս, էլ չես կարողանում ստեղծագործել, կամ մի քանի չի եղել, որ դες սպառվածության ինչ որ բանա եկել, շատ ես աշխատել ինչ որ պրոյեկտի վրա։ Չէ, դա քանակից չի լինում։ Գիտես ինչ, ստեղծագործությունը կապ չունի, դա երգ է, բանաստեղծությունն է, ինչ է, ցանկ նկար է, կապ չունի։ Ինքը բռնություն չի սիրում։ Այսինքն բռնանալ ուղեղին ճիշտ է պետք է եղել, օրինակ ինչ որ ֆիլմի համար երգ գրել, այն որ երկու օրում ուզած չուզած բռնանում ես քո ուղեղին, որտեղ պետք է անես, բայց հիմնականում պետք է հանգիստ թողնես, որովհետև պետք է գա է դա, դա հո պարկեր քաշտալ չի, ես կոմենկոմ ահա 20 հատ է տանա տարա բերեցի եղավ, ինքը պետք է հանգիստ թողնես, որ այդ միտքը գա։ Այ ուշադրությունը քո երգերի նկատմամբ մինչև Որոգայթի սաունդթրեքը գրելը եւ հետո տարբերություն զգացել ես։ Դե հա, երևի։ Երևի։ 100% երևի, հա։ Դե զգացել եմ, որովհետեւ Որոգայթի սաունդթրեքը կարծում եմ, որ վատ երգ չի ստացվել եւ նաեւ արձագանքը մեծ է եղել դրա համար։ Նաեւ ֆիլմի շնորհիվ, որովհետեւ դա առաջին կրիմինալ սերիալն էր ու շատ հաջողված, նաեւ դա էր, որ երկին հաջողություն բերեց, այսինքն ավելի մեծ լայն, այսպես ասած, ճանաչողություն բերեց։ Հա, եղել է, որ ասենք ասել են, բայց դուք եք գրել, ինչ որ ձեր հետ ոնց որ կապ չունի, այսպես նիհար նուր բանման, ինչ ճահաձեռքիս, մահակողքիս, բանը ասում եմ, դե գրել եմ ես։ Շատ լավ, քանի որ դու դեռ շարունակում ես ստեղծագործել ու հուսանք շատ երգեր դու դեռ կնվիրես բոլորին եւ քո հանդիսատեսին եւ նոր հանդիսատեսին, որ ձեռքես բերում ամեն օր, կարծում եմ սա վերջին անգամը չի, որ քո երգերի շուրջ այսպեսի ստեղծագործական գեղեցիկ երեկո է ստեղծում, նոր երգերի շուրջ էլ կարծում եմ սա կանենք, ինչքան շուտով այնքան լավ։ Ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել քո երգերի համար, քո մարտեսակի համար, քեզ հետ աշխատելը շատ հաճելի է, քեզ հետ զրուցելը առհասարակ քո գաղափարները եւ մոտեցումը ինչ հատ հետաքրքիր են, ծափարեն Գիսանե Պալյանին։ Լավ ու եզակի անձնավորություն, տաղանդավոր մարդ։ Կարող ենք շարունակել լսել համերգը։ Հիմա երևի կներկայացնենք մի երգ, որը որ ես գրել եմ, գրել էի Շանթի պատվերով, գրել էի հաղթողի համար եւ տվյալ դեպքում այդ հաղթողը կոնկրետ Էդգար Ղանդիլյանն է եւ երգը կոչվում է Փակուղի։ Շատ լավ, ծափարեն։ Հասկացա, որ ինձ համար
ոտա Ես արտնացա Այս նապուսի քեքյատից սապակ ուղի է Սապակ ուղի է Սապակ ուղի է Nenen anteri Sapakuri e Te karore sinz neri Donde malminas Ain mëtkic patel Vor qem gëti er me Ais pakuruc je Snove palice We'll be right back.
մերուկներ, հազար նոր ուղիներ, իմ ընտրած տարերքը խեն թոքու իմ երկն է, բարդ է ու դժվար, վեր տանող կանվար, այս ուղին ուղիղ չէ, թե գործնես քո խիղճը, ես հավերժ երկից պոկված ձևերը տես, ծուլում եմ իմ հոգում, որ կամ դե վեր, ուր բազում աստղեր, ինձ են խոստանում, հույս ավատուս էր, երկով դրչեմ էրու այնքան, ուր խոսկեր չկա, ուր կան հնչուններ, որ դեր չեն հնչել, իմ խեղ երկի տևեր, տարեք ինձ դեպի վեր, շպտալացով դիմակ, բեմ ունցմված մի կյանք, կեսապարողը քողի հարթողն է, կես ճամպից իմա, վերադարձ չկա, երկն է իմ գտակը, մեկն է նպատակս, ես հավերժ երկից պոպված տևերը տես, ծուլում եմ իմ հոգում, որ կամ դեպվեր, ուր բազում աստղեր, ինձ են խոստանում, հույս ավատուս էր, երկով դրչեմ էրու այնքան, ուր խոսկեր չկա, ուր կան հնչումներ, որ դեր չեն հնչել, իմ խեղ երկի տևեր, վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուսե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում Երբ հոգում անվեջ հարցեն են,
Pahapanako, un vor camino.
ինը կեզ բերել հերվից, որ ժամին ես վարկյան, սև ու սպիտակ, կեղծ ու շիտակ, ես չեմ կարող տարն բերել, բեղք ու զղջակ, կուտ ու հանցակ, իմ մեջ է լուր խարնվել, իմ մեկենով Սիպս խրով են ինչի ընթարվի եթե Սպիտակ, կեղծ ու շիտակ, ես չեմ կարող տարն բերել, մեղք ու զղջակ, կուտ ու հանցակ, իմ մեջ է լուր խառնվել, իմ վերքերով, սիրտս խռով, էլ ինչի ընթարվի, մեղք ու զղջակ, կուտ ու հանցակ, իմ մեջ է լուր խառնվել, Սև ու սպիտակ, կեղծ ու շիտակ, ես չեմ կարող տարն բերել, մեղք ու զղջակ, կուտ ու հանցակ, իմ մեջ է լուր խառնվել, իմ վերքերով, սիպես խռով, էլ ինչի ընթարվի Սև ու սպիտակ Kisser, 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 når jeg
մնաց միս է, ոչ ունի հասցե, ոչ ունի անուն չունի ճանապար, այն անտեսված նորից լրում է, ու դառնում իստ վեր, հոգուս խորքում այն դեր, ապրում է, տաք նմաց միս է. Դե ինչ ավենա լայվներ շանտի հետերում, շնորակալություն գիսան է պալյանին գեղեցիկ երկերի համար, Էմպիրային և բոլոր նրանց, ովքեր ստեղծեցին այս հրաշալի մեկնոլորդը։ Կհանդիպենք։